Ընկերներ ջան, բազմաթիվ զանգեր ու նամակներ եմ ստանում վերջի օրերին Հայաստանից վաճառողների հետ կապված առաջացած խնդիրների մասով։ Այո, այս պահին խնդիրներ կան որոշակի։ Ռուսաստանից երբ որ պատվերներ ա լինում, Wildberries-ը չի կարողանում առաքի, սահմանում ինչ-որ խնդիր կա ու հստակ խնդրի պատճառը հայտնի չի։ Ու վերջի երկու օրում Wildberries-ը Հայաստանի վաճառողների ապրանքները Ռուսաստանի գնորդների համար փակել, այնտեղ չի երևում, ու սրա պատճառն իմ կարծիքով այն ա, որ քանի որ ապրանքները չեն կարողանում այս պահին առաքեն, փակել են ռուս գնորդների համար, որ այնտեղից պատվերներ չլինի ու վաճառողները խնդիրներ չունենան։ Նման լոգիստիկ խնդիրներ ժամանակին էլի ա եղել, կարծում եմ առաջիկա օրերին կկարգավորվի, բայց ամեն դեպքում հայ վաճառողներին խորհուրդ եմ տալիս, որ բոլորդ գրեք Wildberries-ի աջակցման կենտրոնին, պահանջեք պարզաբանում և հասկանանք խնդիրը երբ ա լուծվելու ու պատճառը որն ա սրա։ Եթե դուք վաճառում եք հայկական ածով Ռուսաստանի պահեստներից, այնտեղ խնդիր չկա, բայց եթե Հայաստանից եք վաճառում, այս պահին որոշակի խնդիրներ կա, այո։